Տերերով անացանեն գրգին անգամ ցեզիե դեն քավատք եւ յան կայդակրով այսօր գյուրընգալենք մեծիդան ընգիլիգիո գաթոյի գոստյան քրիստոնեական տասերեկության բաժանմունքի վարիչ քերաշնոր դերմագար եպիսկոպոս աշկարյան աստվածօգնության սպասաներ եւ այսօրվա մերնույթը ընդհանրապես նվիրված է հայրերուն որովհետեւ ինչպես գիտենք այս ամիս հայրերուն նվիրված ամիս մնե եւ Բիդի փորձենք սրբազան հոր հետ խորհրդածել եւ անդրադառնալ թե աստվածաշունչը ինչ պատկաններ ունի փոխանցելիք հայրության գոչումին, բարդավորության ու անոր հատկանիշերու մասին։ Սակայն նախքան այդ կուզենք հին գդագարանեն եւ նոր գդագարանեն մեջբերել հիմնական համարներ, որոնք հարնչված են հայրության հետ եւ առավելապար գգազմեն ասենք նգարակիրը այն հոր որ քիդագից է իր գոչումի մեջ եւ սյարագել եւ շինիչ մոդեցումներով առաջնորդել Աստուծո։ Մեջուր Աստված Մոսեսի ճամփով դարձյալ օրենք մը գուդա ժողովուրդին։ Եվ գսե արդ ով Իսրայել Մդի գրե ուսկուշությամբ զանոնք կադարե, որբեսի քեզի աղի գլա, եւ գատ ու մեղր փխող երկրի մեջ խիս չատնաս, ինչպես կու հայրերու տեր ասվածը քեզի խոստացավ։ Ով Իսրայել, մդի գրե մեր դեր ասվածը մի միայն դեր է։ Կու դեր ասվածըտ պոլոր սրդովըտ, պոլոր հոգիովըտ ու պոլոր զորություններովըտ սիրե, եւ այս խոսքերը, որոնք այսօր քեզի պատվիրեցի, Կու սրդիտ մեջ թողլան։ Ու զանոնք կու որդիներուտ գրգին անգամ սորվեցուր։ Թե դանըտ մեջ նստած ադենըտ, թե ճամպան կալած ադենըտ, և թե բարգերու ու ելելու ադենըտ, անոնց վրա խոսիր։ Զանոնք նշանի համար ցերքիդ վրա գաբե ու ճագատնոցիդ համար աչքերուտ մեջ տեղը թողլան։ Զանոնք կու դանը թրան թինքներուն վրա և թրներուտ վրա կրե։ Իսկ գարտանք Բողոսարակյալի նամակներու մեջ Եփեսացիներուն ուղված 6-րդ գլխուն հորդոր զավակներուն եւ զնողներուն վերնակիրը գրող հատվածի մեջ թե զավակներ իբրև դիրոջ հետևորդներ ձեր բարդականությունն է հնազանդիլ ձեր զնողներուն որովհետեւ այդ է շիրակը բադվե քու հայրդ ու մայրդ բադվիրանը առաջինն է որ իրեն կապված խոստում ունի Որբեսի միշտ բարիք գտնես եւ երկրի վրա գյանքդ երկարըլա։ Իսկ դուք հայրեր, մի զայրացնեք ձեր զավակները, այզանոնք մեծուցեք քրիստոնեական դասյարակությամբ եւ գրթությամբ։ Հատկանշական է, որ Բողոս Արաքյալ կանդրադառնա սիրո պատվիրանի մասին, որ ընդհանրապես կգազմե ընտանեկան հարգը եւ Հին գդագարանի մեջ ավելի ճիշտ կանդրադառնան սիրո մասին, իսկ նոր գդագարանի մեջ շեշտը գտրվի քրիստոնեական դասյարակության վրա։ Սրբազան, ուրեմն սկսենք առաջին հարցումով եւ խորանանք ասենք այսպես հոր թերագադարության մասին եւ ընդհանրապես ճամփվող քրիստոնեական դասյարակության։ Նախ ինչ կհասկանանք ընդհանրապես հայրություն կամ հայրսելով։ Հայրության մասին խոսիլ կնշանակե ինքնին խոսիլ աստվածադուր եւ աստվածահիմն գոչումիմը, բաշտոնիմը եւ առաքելությանմը մասին։ Գոչումը, որ իր գարդկին մարդկային գյանքն ու ողջ ընկերությունը զսպանագող ովևէ ընտանիքի առանցքը կգազմե, որուն առողջ ընկալում են եւ գիտակից ընտարաչում են գաղյալ է բնականաբար ընտանիքի ընկերության ասկիմը, հայրենիքիմը եւ ողջ մարդկության, եթե գուզեք, ապահով ընտածքը, հաջողությունն ու դեպի գադարելություն վերելքը։ Եվ պիտի փորձենք, ինչպես դուք ասիք, այսօրվա մեր ներկայացումով աստվածաշնչական հատվածներու հիմամբ վեր բերել դիբար հոր առաքելությունը, գոչումը եւ բարդականությունը, լուսարձակի տակ բերելով գեդեր, որոնք կնկատենք յուրաքանչյուր հոր կյանքը զսպանագող այս ներուժը եւ անոր կողմը իր զավակներուն առողջ քրիստոնեական գրթության եւ դաստիարակության հիմերը
ինչպես որոնց մեն եթե գուզեք աստուծո խոսքը լսելու կարողությունը, զաստված ճանչնալու ադագությունը, աստուծո գամքին հնազանդելու զորությունը եւ զաստված սիրելու արակինությունը։ Հետևաբար հայրության մասին երբ կխոսենք, մեր առջև կբարձվի անոր տերագադարությունը, որպես սնուցող, ինչպես քիչ առաջ կարդացիք, դաստիարակող, մեծ սնող, պաշտպանող եւ բահբանող եւ բարձր բահող։ Խորմը հետևաբար պատասխանատվությունը պիտի լինի նաեւ իր օրինագին ընդմեջեն, աստվածաշունչին ծանոթացնել իր զավակները։ Երբ աստվածաշունչին ծանոթացնել գսենք, ինչպես քիչ առաջ կարդացիք, կնշանակի աստուծո կամքին հաղորդ դարձնել, աստուծո խոստումներուն, աստուծո պատվիրաններուն եւ աստուծո հրահանգներուն եւ օրենքներուն, առանց որուն կարծեմ, որ որևէ մեկուս կյանքը անարժեք եւ իմաստազուրկ կդառնա։ Հետևաբար աստվածաշունչին ծանոթացնելու գողքին նաև զաստված պետք է մարմնավորե հայրը իր զավակներուն առջև իր ընտանիքի մեջ, թե իր շրջապատի մեջ, եւ պիտի փորձե իր կյանքը օրինակով զաստված արդացոլացներ։ Հետևաբար երբ հայրը հավատարիմ է իր գոչումին եւ տերագադարության եւ մանավանդ կյանքի բարձր օրինագին, ապա այն ինչ որ զավակները գտեսնեն հոր դիբարին մեջ եւ գսորվին հորմեն աստուծո մասին, լավապես իգործ գտնեն իրենց ողջ կյանքի ընթացքին, անգախ թե իրենց կյանքի ընթացքին ինչ կնեն եւ թե ուր կգտնվին։ Սրբազան, իմը մենք գիտենք, որ ընդառաջ աստվածաշունչ Մատթեանը լեցուն է բազմաթիվ խրատներով եւ իբրև այդպիսին այսօրվան մեր նյութին է դարընչվող հայրության դիբարի մասին, բնականաբար կան բազում համարներ, բազում դիբարներ, որոնք առնչված են մեր այսօրվան նյութին հետ։ Արդյոք աստվածաշունչը այս գոչումին մասին ու նաև պատասխանատվության մասին եւ մանավանդ ամենակարևորը հատկանիշը, որ ընդհանրապես հայրիմը նկարակիրը կգազմե, արդյոք որքանով ասենք գերաշխավոր է այդ հոր ինքնությունը ձևովում։ Քիչ առաջ, որ եպիսացվոս նամակը կարդացիք, ինձ համար շատ կարևոր նամակ է եւ ուզեմ նորեն հիշեցնել մեր ունգընտիրներուն եւ ագընտիրներուն, որ Բողոս Արաքյալ Սուրբ Հոգեով ներշնչված հետեւյալը գտելատրե յուրաքանչյուր քրիստոնյա հոր, գսե աշուշտ զավակներուն բարդականություն եւ բարդավորությունը հիշեցնել է, եթե նաեւ բարդականություն կհանցնե հայրերուն, որ գսե հայրեր, մի զայրացնեք ձեր զավակները, այլ զանոնք մեծուցեք քրիստոնեական դաստիարակությամբ եւ գրտությամբ, եւ դաստիարակությունն ու գրտությունը իր մեջ հետեւաբար բազմաթիվ շերտեր ունի։ Հետեւաբար այս է աստվածաշնչական հոր պատկերը, դեսնեք սնուցել, մեծնել, դաստիարակել, խնամել եւ գրտել իր զավակը։ Եւ այդ բոլորը պիտի ենե ինչ կերպով, քրիստոնեական շունչով, քրիստոնեական հոգիով, եւ հայրը միշտ արտուն եւ սկաստ կերպով պետք է հսկե իր զավակներու կյանքին, կենցաղին, հարաբերության, որո հետ որոնց հետ կհաղորդակցին, ինչպես կխոսին, ինչ կենցաղ կդրսևորեն, եւ այդ բոլորը արժեւորելով դեսակ մնաեւ ինքն իր տերագադարությունը պիտի գադարե, երբ իր խրադը եւ ուղղությունը պիտի դա իր զավակներուն, եւ այստեղ հայրը ոչ թե բռնատադի հասկացողությամբ պիտի կա, պիտի ճնշե, պիտի վիրավորե, այլ սիրով պիտի գադարե ամեն ինչ, ինչպես օրինակի համար Արագած կրկի մեջ կհիշեցնե, երբ թե ինչպես հայրը պիտի խրադե իր զավակը, ասելով որդիագի մի մորնար իմ օրենքս, Հաբակուս սիրտը թո իմ պատվիրաններս բայ, Արագած 3-ին մեջ կսե, նույնը 6-ի մեջ կտեսնենք։ Իսկ 4-ին մեջ հայրը որպես գլուխը իր ընտանիքին սիրով եւ հոգադարությամբ պետք է տելատրե, որտեղ գսե որդիք ձեր հորը խրադը լսեցեք եւ մտիկ ըրեք, որբեսի իմաստությունը ճանչնակ։ Եվ ասիկա շատ կարեւոր է մանավանդ երիտասարդի մը կյանքի մեջ, եւ այստեղ հիշված իմաստությունը ոչ թե աշխարհի իմաստությունն է, այլ աստվածային իմաստությունն է, որ մարդը ցերկ կծկե, երբ աստվածաշունչը կգարտա, աստուծո
պատվիրաններուն գնդելանա աստուծո կործելացելու ծևինգը պացվի։ Հետա պար որքան մոդենա աստուծո, որքան գարտա աստվածունչը, որքան հաղորդ տարնա աստուծո պատվիրաններուն, այդքան ավելիով է դեպարատ աստվածային իմ աստուծունը ծերկ պիտի ծկե, և իր գյանքը շոտ ավելի տյուրությամբ պիտի ապրի, որոշումները, որ պիտի առնե, ծրակիրները, որ պիտի տնե, ճիշտ տեղին, ճիշտ ժամանակին գնե և հաջողությամբ կբսակվի։ Վասպանը, վասնզիգս է ծերզի աղեկ գրտություն գուդամ, իմ օրենքս հետևաբար մի թողուք, այլ դեղմը հայրը միաժամանակ պետք է նաև առաջնորդե և քաչալերը և զգուշացնե իր զավակները, չէ՞ իրենց կյանքի մեջ, քիչ մի հետո կանտրադառնանք, թե ինչու։ Տասյալ արագացին մեջ, առաջին իսկ գլուխի մեջ մեզի գիշեցնե Սողոմոն իմաստունը, ասելով, որդիակ իմ, եթե մեղավորները քեզ գլխի հանել ուզեն, այլ խոսքով եթե խապել ուզեն քեզ, տուն անոնց հավանություն մի դար, արիտ մի դար, հետերն ընկերություն միներ, մի կալեր իրենց ճանաբարեն։ Ճիշտ հաջորդ համարին մեջ, նույն գլուխին մեջ, կսե, որդիակ իմ անոնց հետ ճամպա մի երտար, անոնց ճավիղեն, կու ոտկերըդ հերու բահե, կանզի կսե, անոնց ոտկերը դեպի չարություն գվազեն և արյուն թապելու կարդորան։ Հորդ տերագադարությունը նաև տաստիարակության առնտեր անիր զավակները պիտի մղե ինչ բանի, խոհեմությամբ մտածելու և ցույց պիտի դա ապահով ապակամը ունենալու գերբը նաև իր զավակներուն, որուն համար ալ դարսյալ իմաստունը մեզի գսե, որդիակ կու աչրուտ արջևեն տողջերտան, իմաստությունն ու խոհեմությունը կովդ բահե, և կու հոգիիտ գյանք ու կու բարոնոցիտ զարդ թողնա։ Դես ինչ կեղեցիկ է հորմը բարդականությունը, երբ ինք գխրադե և ճշմարիտ ճանաբարեն գուղե իր զավակները։ Եվ այս բոլորին մեջ հոր միակ նպատակը ինչ պիտի իրլա, եթե ոչ աստուծո կամքին համացայն պատրաստել իր զավակները։ Սա շատ կարևոր է, և դժբախտաբար այսօր ցավի սիրտ կսենք, որ մեկը չենք ուզեր վիրավորել, բայց մեր իրականության մեջ դոգոսային իմաստով բավական է պարծ, բավական պարծ է այդիվը այն հայրերում, որոնք երբեք աշխատանք չեն դանիր այս իմաստով, որ իրենց զավակները գրտեն աստուծո կամքին համացայն ապրելու, պատրաստեն իրենց զավակները այդ իմաստով։ Տեսեք, կյանքի ընթացքին բազմաթիվ հաջողություններ ձեռք բերած էր, և երբ որ ձերության կհասնի և կանտրադառնա, որ արդեն իսկ մահը մոտեցած է, շատ կարևոր խրատ մուգուտա իր զավակին, Սողոմոնին, որ իր հաջորդն էր արդեն, իսկ կարգված էր թագավոր, ինչ կսե։ Եվ տուն, որդիակ իմ, Սողոմոն, քու հորդ աստվածը ճանցիր։ Կատակ չէ այս արդահայտությունը։ Դավիթը ինքը որպես աստվածաբաշտ և բարեբաշտ ճանցած էր աստված, ապրած էր իր երդասարտութենեն, մանկութենեն այդ հաղորդակցությունը ուներ աստուծո հետ, և այդ վստահությունը ուներ աստուծո գենտանի զորության և գոյության, և աստված պաշտպանած էր, զորացուցած էր, առաջնորդած էր, զինք և օրհնած էր, և այդ իմաստով դես հայրը ինչ խրատ կու դա իր զավակին, կսե ճանցիր քու հորդ աստվածը, և անոր գադարյալ սրդով ու հոժար գամքով ծառայություն արե։ Այսօր որ հայրը գտեսնենք, վստահաբար գան, բայց որ հայրը այսօր իսկապես այդ ներքին տակնաբով զավակը գխրատեսելով, որ գադարյալ սրդով և հոժար գամքով ծառայություն արե աստուծո և ոչ թե ուրիշին։ Կանզի դերը սրդերը գքննե գսե և ամեն մտքերու խորհուրդները գճանչնա։ Եթե զանիգա փնտրես, պիտի գտնես, և եթե զանիգա թողուս, անալ քեզ հավիդյան պիտի մերժե գսե։ Դեսեք, շատ կարևոր է հետևաբար հայրը ինչ տերագադարությամբ հանդես կու կա իր զավակի կյանքի մեջ, զավակներ ինչ ալ իրագործեն իրենց կյանքի մեջ, այդ մեկը առաջնահերթություն պետք է գազմե իրենց կյանքի մեջ։ Երկրորդ տերագադարությունը, հայրը պաշտպանողն է իր զավակներուն, թերևս հայրը գարիք չունենա իր զավակները պաշտպանել վայրի կազաններեն, ինչպես ժամանակին էր, երբ որ վրաններու դակ կաբրեին անապատական շ, բայց կյանքի մեջ վստահաբար շատ ավելի ծանր և իրական վտանգներ կան այսօր մանավանդ։ Հայրը իր սեփական փորձարուտենեն գիտե, որ փորձարուտենե զուրկ իր զավակները ինչ վտանգներ պիտի դիմակրավեն իրենց կյանքի մեջ, և ըստ այդ տմալ կաշխատի պաշտպանել զանոնք, անխոսելով, պատկերացուր գդահաշունչի մեջ խոսելով խարտախ և անհավատարիմ գնոջ մասին, գսկուշացնե իր զավակը ասելով, ան գյանքի ճամպեն ուղիղ չեր տար, իր քայլերը փոփոխական են, ու չի գիտեր, թե ուր գեր տար, զգուշացիր գսե, դե ապար որպես գողագից, որպեսի, որ աստված կզգուշացնե
Այսինքն նկատի ունեցիր աբորինի սերային հարաբերությունը, հայրը ինքը իր բարդականությունն է, ինչպես մայրը իր աղջկա բարակային, հայրը իր զավգի որդիի բարակային, կինեմորութենը, ընչակախցութենը, իր ավազրգում է, անհավատարմութենը այր եւ գնոջ հարաբերության մեջ, մանավանդ ամուսնական կյանքի մեջ, դժբախտաբար ինչեր գլսենք այսօր, ձուլութենը, անարտարութենը, հա, սդախոսութենը, եւ իսկ կոմի իր զավակները գհրավիրե բադասխանադավության, ինչպես նաեւ ազնիվ, վստահելի եւ բարգեշտ ըլլալու գհորթորը, ան պետք է սորվեսնե, պետք է գսորվեսնե անոնց ինչպես ներգայանալ մարտոց արջև, եւ թե ինչ զորութիամբ իրենց կյանքը դրական թե ժխտական գաստե ուրիշներուն վրա։ Անգխրադե իր զավակները հիշեցնելով, որ անոնք ամեն ինչ չեն գիտեր։ Այսօրվա երդասարտը գարցե, որ ամեն ինչ գիտե։ Գանդես է շատ հաջող իր ծնողքի խրատները, զիրենք ժամանակավրեպ համարելով։ Եվ եթե չլսեն իմ աստության ցայնը, ականջ չդան հորն ու մոր խրատին, ապա երեսնի վայր պիտի ինան։ Տեսեք ինչ կսե արագացի հեղինակը, որդիակ իմ կսե լսե, իմ աստուն եղիր, Եվ կուսիրդը դեպի ուղիղ ճամփան շտկե։ Հրաբարում որ կանարկե կամ բադվե եւ չի լսեր իր ծնողքին խրատները եւ դված ուղղությունները, վստահաբար կհավիժի եւ ցախողի իր կյանքի մեջ շատ հաջող։ Մեկ կողմ է այս արդահայտության մեջ կտեսնեք աղերսանք կա, որով հետեւ ծնողքը հայրը հատկապես գիտե իր զավակներու գադարածներուն մասին։ Ան միս կոմ է սկայուն է անոնց գարիկներուն կծով, բայց միաժամանակ գիտե նաև, ինչպես բան արագացի մեջ գիշե, երդասարտի սրդին մեջ անմտությունը պորպոկած է։ Հետապար իր այդ վիճակին մեջ շատ հաջող սխալ որոշումներ կառնե, շուտ կպորպոկի եւ ադոր հետևանքը շատ հաջող նաև տարն գլա։ Այդ պատճառով ան որպես սիրող հայր, երբեմն կգշտամպե, երբեմն կարկիլե, երբեմն կպատճե, եւ բոլորնալ սիրով կգադարե ուղելու, տաստիարակելու եւ գրտելու նպատակով։ Ինչպես ասինք, քաչ գիտնալով, որ դեսեք գեղեցիկ արդայդությունը կա դարձյալ արագացի մեջ, արագացը իմ աստության լեցուն, իմ աստության խորհուրդներով լեցուն այն կիրքն է, որ գթելաթրեն, որ յուրականչուր երդասարդ իր բարձի կիրքին վերածե եւ ամենօրյա դրությամբ կարտա եւ խորհրդածե։ Գսեք գավազանին խնայողը, բնականաբար նույնական գավազանի մասին չէ, դաստիարակության գրթության ուղելու, սկսուշացնելու, հանդիմանելու գակնարգե, գավազանին խնայողը, այլ խոսքով ով որ չի կործազեր խրադի գավազանը, իր որդին գադե։ Հասկնակ, որ կան կարևոր է դեպար հոր դերագադարությունը այս իմաստով։ Աստվածաշունչը հստակ ցույց կտա հոր պատկերը որպես մարդը, որ հոգադար է իր զավակներուն, եւ ճուզեր, որ անոնք առանց դաստիարակության եւ ուղղության մեծնան։ Ան հստակ գհայտնի իր զավակներուն, որ բնավ պիտի չլկես անոնք, քանի հայրը իր զավակներուն պաշտպանն է։ Եվ երրորդ եւ վերջին գետ այս հարցումի գաբակցությամբ, աստվածաշնչական հայրը նաեւ ներողություն իր զավակներուն զորակցողն է, զանոնք վեր բռնողն ու բահողն է, ինչպես գեղեցիկ օրենք կներկայացվի անարակ որդիի արագին մեջ։ Կրնակ պատկերացնել որդին ինչպիսի անարկական մոդեցում ցուցաբերեց իր հորը։ Դագավին հայրը ողջ վիճակի մեջ մոդեցավ եւ ասա, որ ես իմ ժառանգությանս բաժինը գուզեմ։ Գիտենք, որ ժառանգությունը կբաժնվի գդագակրի մահենի հետ, բայց երբ որ գդագակիրը ողջ է եւ տուն երտաս եւ կուբաժինը գուզես, անուղագյորեն անոր մահը գցանգաս։ Ահա որ բաներ գրծեր որդիին գդարածը, բայց ադով հանդերս կտեսնենք հայրը իր հոգադար վիճակին մեջն է, սիրող վիճակի մեջն է եւ պատրաստ է ներելու, պատրաստ է պաշտպանելու, պատրաստ է վերականգնելու եւ պատրաստ է վեր բռնելու, ճիշտ այնպես, ինչպես երբ գրծեր զավակը կնաց անարագությամբ կյանքը ապրեցավ, մսխեց ամեն ինչ, բայց երբ անդրադարձավ եւ վերադարձավ, հայրը պատրաստ էր ներելու եւ չսպասեց, գիսե հերույեն, երբ որ դեսավ, վազեց, կրգեց, կուրսկին սեղմեց, լացավ եւ իր արցունքներով սրբեց անոր բղձությունը եւ վերագանքնեց, վերահաստատեց, բահեց, պաշտպանեց եւ բարձրացուց ինքերպեսավ պատմությանը, բերեք մադանին, անցուցեք գոշի կգաբեցեք եւ ամենալավ զվարագը մորտեցեք։ Այս է հոր գերբարը, նկարակ բարդականությունը, միշտ պատրաստ լալ սնուցելու, դաստիարակելու, պաշտպանելու, վերբահելու, վերագանքնելու եւ առաջնորդելու իր զավակները այն հասկացողությունից իրեն դականությունը։ Հատկապես ներողամիտ պետք է լինի հայրը ամեն անգամ, երբ իր զավակը զղջա եւ գաբաշխարե։ Հայրը հետեւաբար կբարձենա իր զավակով
եւ գուրախանա անորմով երբ անճիշտը գնե, ուղիղը գնե, արտարությունը կկործե։ Գսե չէ, իմաստուն դղան իր հայրը գուրախացնե գսե, բայց ճիշտ ասոր հակարակն ա գա եւ որքան ցավալի է եւ որքան անանկստացուցի չէ նույն բաժինը երբ որ գկարտանք հայրը չի գրնար ուրախ լալ գսե անխելք զավակի համար։ Եվ ադոր համար շրայլներում բարեկամ եղողը իր հայրը կամցնե գսե։ Այս է հետևաբար այդ տերագադարությունը կամ տերագադարության շերտերը, որոնցով հանդես կգա հայրը աստվածաշնչական։ Շնորհակալություն սրբազան, գարնենք մեր առաջին դատարը, ապա կշարունակենք։ Շարունակենք մեր հայդակիրը։ Ուրեմն սրբազան, խոսելով գոչումին ու ասենք պատասխանատվության, հայրության պատասխանատվության նշանակության մասին, հիմնականի մեջ գուզենք անդրադառնալ դիբարի մասին, թե հայրության բարձրակույն դիբարը ասենք ով է, ով գրնալալ և ներգայիս ունինք այդ, ասենք, դիբարը, որոնք գրնանք հայիլ, մեծ եւ անգե, ասենք, թաստիարակությունը առնել։ Բնականաբար այդ դիբարը, հարազատակույն դիբար եւ օրինակը հայրության աստված ինքն է։ Երբ աստվածաշունչի շրջակցի մեջ գնայինք, իրողություն է, որ հոր լավակույն օրինակը կտեսնվի աստծո մեջ, աստծո եւ իր ժողովրդին հետ ունեցած հարաբերության ընդմեջ են կտեսնվի այդ գերբարը եւ դիբարը։ Եվ Հիսուս անցամբ մեզի սորվեցուց իր աշակերտներուն ճամբով, չէ՞, երբ աշակերտները քանի մարիտներով տեսան Հիսուսը գավոտե եւ իր մեջ խնդրեցին, որ մեզի աղոթել, սորվեցուց շատ կեղեցիկ դերունական աղոթք, երբ սորվեցուց այդ աղոթքի ճամբով առաջին բանը, որ մեզի սորվեցուց, Աստուծո հոր դիբարն էր, ասելով հայր մեր, որ հերգինս ես։ Եվ հաճախ Աստուծո հետ նման հարաբերություն ունենալու մասին խոսեցավ անոնց։ Եվ հետաքրքրական է այն երևույթը, թե ինչպես հինգ դագարանին մեջ մանավանդ, շատերը կգարձեն, որ հինգ դագարանին մեջ Աստված այդ բանի շատ պիրտ, դաժան, բաճող հանկամանքով կներգայանա, մինչ այդ շատ ավելի շեշտված կգտնենք Աստուծո հայրությունը հինգ դագարանին մեջ, եւ այնքան կեղեցիկ արդահայտություններ, որ Աստված մարգարեին բերնով, մարգարեներու բերնով նաեւ իր սրծավը կհայտնե, երբ որ ժողովուրդը կանդեսեն զինք կլքեն եւ գրաբաշտության գահարին եւ ասենք իր օրենքներուն հակառակ աննազանդ կգտնվին, ինքը որպես հայր իր սրծավը կհայտնեն։ Այսեք երկու օրինակներ այստեղ թվեմ, մեկը Մաղաքյային առնված, մեկը Եսայեն առնված։ Կսե դղան իր հորը, ծարան իր դիրոջ բադիվ գնե։ Եթե ես ձեր հայրն եմ, կսե, եթե ես հայր եմ, իմ բադիվս ուր է։ Ասի Աստուծո սրծավն է հայրական, երբ որ գտեսնե, որ իր զավակները իր օրենքներեն, իր բադվիրաններեն դուրս սխալ ուղղությամբ կաբրին։ Եթե ես դեր եմ, գսե, իմ վախս ուր է։ Ուրիշ Եսայի մարգարեության մեջ գսե, զավակներ մեծուցի, զավակով կմեծնե, ծնողքը, հայրը եւ մայրը, ուրեմն հայրը ինքսի, Աստված ինքսի որպես հայր կներգայացնե իր ընդրյալ ժողովուրդին հին գդագարնի մեջ, ասենք Իսրայելի ժողովուրդին, գսե, զավակներ մեծուցի եւ բարձրացուցի, բայց անոնք գսե ինձի դեմ ապստամբեցան։
Ես շատ կներեք Արդայության, ես անասուններու մասի օրինակով գպերե ցույց տալու համար, թե դեսեք դուք ինչ մագարտագի անգում արցանակրած եք, կսե ես իր դերը գճանչնա եւ էշ իր դիրոջ մսուրը, բայց Իսրայել գսե զիշտ չի ճանչնար իմ ժողովուրդս չի մնալ, ասես ոս է հայրությունը, տեսնեք հայրական դիբարը, այս գծով ամենակեղեցիկ արդայությունը կգտնենք նաեւ Հովաննես Արաքյալի ընտրական նամակի մեջ, նոր գդագարանի մեջ. Եվ դեսեք ինչ կսե Արաքյալը իր ասենք համայնքի զավակներուն, դեսեք թե ինչպիսի սիրով հայրը մեզ սիրեց, ուզելով որ Աստուծո որդիներ գոչվինք եւ արտարև Աստուծո որդիներնենք, Աստված որպես մեր հայրը հետեւաբար ամեն արևելություն կուտա մեզի, ան աստվածաշնչական հասկացությամբ մեր ժայռն է, մեր աբավենն է, մեր ամրոցն է, չէ՞, ան որպես հայր գուրախանա, երբ կհաղթենք մեղքին եւ գցավի, երբ կսայտակինք. Այս իմաստով ան ամեն ինչ կապահով է իր զավակներուն, ինչ որ ունինք եւ ինչ որ գվայլենք իր մեջ, նույնիսկ առօրյա օդը, որ կշնչենք, իր մեջ դրված է, ան միաժամանակ ինչպես նախաբեսս ինքը կխրադե Աստված, ինքը ոչ աստվածաշունչի մեջ իր ժողովրդի պատմության եւ կյանքին ընդմեջ են իր վարվելագերբի ճամփով ցույց կտա իր հայրությունը եւ նույնիսկ շատ ցանր գերբով կբաճի եւ նույնիսկ կսպաննի իր ժողովուրդին հսկա հատվածներ, 24000, 10000, 70000 հոգի, բայց այդ բոլորը ոչ թե ադելության կնե, այլ աստիերագության պանով կնե, սիրով եւ աստիերագությամբ կկատարի։ Ինչպես ինքն Աստված ինքը գխրադե գտաստիարագի եւ նույնիսկ կբաճե մեզ, որուն համարալ Արաքյալը իմաստունի բարերը փոխարելով գսե որդիագս, խոսքը մեզի ուղված Եվանոնք, որոնք կգարձեն, որ Աստված եթե թույլ կուտա որոշ դժվարություններու դարաբանքներու, Աստված չի սիրել մեզ կամ այլ գերբ կվարվի մեզի հետ, բայց դեսեք Արաքյալը Բողոս ինչ կտելատրի այդ մարդոց, որոնք սխալ ըմբռնած են Աստուծո հայրական կաղապարը, գսե որդիագս, մի արհամարհեր դիրոջ խրադը, դիրոջ խրադը շատ հաճախ երբեմն բադիժով գուկա մեզի, եւ մի վհադիր, երբ քեզ հանդիմանե, ինչու, որովհետև դերը գսե, երբ կխրադե կնշանակե, որ գսիրեք ես, շատ կարևոր է, երբ կբաճե կնշանակե, թե ես իբր զավակ կընտունի, դեսեք հայրության կաղապարը, բայց այս բոլորեն անտին եւ վեր այն ուչունը, Աստուծո մեզակույն սիրո արդահայտությունը մեր փրկության համար իր միածին որդին չխնայելն է եւ զայն մեզ համար զոհելն էր, չէ՞, որոն համար ալկեղեցիկ կերպով Հովանես Ավետարանի չէ 3-րդ գլուխ 16-րդ համար նշանավոր հայտարարություն ունի, Աստված այնքան սիրեց աշխարհը, որ նույնիսկ իր միածին որդին տվավ, չէ՞, որպեսզի անոր հավատացողը չգործվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Այս կանա, եթե գուզեք, որպես պատասխան ձեր հարցումին։ Սրբազան, հարցումին պատասխանը, երբ կուտայիք սկիզբը, ասիք, որ մեծակույն դիբարը հոր հայր Աստված ինք է, եւ քրիստոնյական ավանդության մեջ հայր բառը միայն Աստուծո համար, ասենք, գլխակիր ձևով Աստուծո համար օգտագործված է, եւ Աստվածաբանորեն ամենանշանակալից, ասենք, դիտողն է Աստվածաշունչի մեջ։ Այս, ասենք, դիդանգույնեն դիտված հիմնական երկու հարցումներով, ասենք, պատասխանենք։ Ինչ է Աստուծո իբրև հայր նշանակությունը, եւ երկրորդը, Աստված քանի գերբերով կհայտնի իր հայտնությունը, իր հայրությունը։ Աստվածաշնչական նշանակությունը հայրության գխդացվի քանիմա գեդերու մեջ, ինչպես քիչ մա առաջ ընդհանուր պատկերներու մեջ ներգայացուցինք, նույնալ Աստուծո, հայր Աստուծո կվերաբերի։ Առաջինը իշխանության դերը ըլլալն է, գլուխը ըլլալն է, ծնողն ու հաստատողը, ստեղծողը եւ արարողը, այդ հասկացողությամբ ընտանիքին, թե ամբողջ տիեզերքին։ Երկրորդը սնուցողն ու պաշտպանողը իր զավակներուն, եւ երրորդը ապահովողն ու պահպանողը իր զավակներուն։ Ար այդ Աստուծո հայրության առաջին պատկերը մենք գտնենք ծնունդներու մեկեն երեք գլուխներու մեջ, ուր ստեղծագործությունը նկարագրվի, չէ՞, ինչպես կհարաճացնե եւ կհաստատե մեծ ընտանիքը, ողջ տիեզերքն ու աշխարհը, երկնային մարմինները, լուսադուները, բուսական աշխարհը իրենց տեսակներով, գենտանական աշխարհը իրենց տեսակներով, եւ ապա մարդը իր պատկերով եւ նմանությամբ կստեղծե, զայն կստեղծե, գսե արու եւ էկ, որ հոգեւոր հավասարության ակնարկություն է միաժամանակ, եւ երկրորդ գլուխի մեջ կտեսնենք, ինչպես կնկարագրվի մարդու ստեղծումը, առաջ Ադամը կստեղծվի եւ կհաստատվի, եթե մի բարդեզին մեջ։
Ատամը կնկատվի հետևաբար հայրը, որովհետև գլուխը կկարկվի իր ընտանիքին, ուստի եվ պետք է իր բարդականությունն է սնուցել բոլոր անոնք, որոնք իր մեկը սերին ավակային։ Հետևաբար հոր այդ բարդականությունը նաև սնուցելու, գերագրելու, բահբանելու և ապահովելու մեջ կգայանա։ Հետևաբար Աստվածալ որպես հայր կսնուցանե և կգերագրե ասենք իր զավակները, թե աստվածային հայտնությամբ իմացական գիտությունը դալով, բարոյական գրթությունը, դաստիարակությունը և թե նյութական ճաշը ապահովելով, ուտելիքը ապահովելով, ինչ որ նույնը կատարեց Ադամի և Եվայի երկու հրահանգներու ճամփով։ Առաջինը ծննդոց 1:29-ի մեջ ասավ. Աստված ասավ. Ահա ձեզի տվի բոլոր երկրի վրա եղած ամեն սերմ ունեցող խոտ և ամեն ծար, որում մեջ սեր ձվող ծարի բդուղը, ասոնք ձեզի գերագուր պիտի ելան։ Գերեք, ուրեմն կտեսնենք կսունուցե նյութական իմաստով, բայց մյուս կողմը նաև կդաստիարակե, կսկուշացնե իմացական այդ գիտությամբ նաև կսունուցանե, ասելով որ բարդեզի մեջ բոլոր ծարերեն համարձակեր, բայց բարի ու չարի գիտության ծարեն մի ուդեր։ Ասի հնազանդության հրավիրելն էր, առաջին պատվիրանն էր, որ գուդար, որպեսի այդ հնազանդության ճամփով Ադամն ու Եվան իրենց որդիությունը, սերը, երախտագիտությունը, շնորհակալությունը հայտնեն Աստուծո։ Այդ իմաստով կսեք այդ ծարեն մի ուդեր, որովհետև այն օրը, որ անգե ուդես, անշուշտ պիտի մեռնիս, հետևաբար բոլորովին տարբեր ուսուցում է նաև, որ կճամփե իրենց և կսորվեցնե։ Հետևաբար վերջին երկու համարները, այս որ ընթերցեցինք, ցույց կտան, որ գերագուրը ոչ միայն նշան մներ Աստուծո Ադամը գերագրելուն և սնուցանելուն, այլ նաև փորձ մը պիտի ըլլար Աստուծո հայրության նկատմամբ Ադամի ապագայի հավատարմության։ Եվ ասի շատ կարևոր է նաև մեր իրականության մեջ և մեր կյանքի մեջ, թե մենք որքանով Աստուծո տված մեզ հոգևոր գերագուրը ճաշակելով կփորձենք հետևաբար մեր հնազանդությունը ցույց տալ, հետևելով այդ պատվիրաններուն, օրենքներուն, խրատներուն և բարոյական ասենք սկզբունքներուն։ Նույնիսկ մյուս կողմը, երբ որ զավակները անհնազանդ կգտնվին, հայրը հավատարիմ կմնա իր գոչումին, ճիշտ է թե ոչ։ Նույնը պատահեցավ Աստուծո բարակային, երբ Ադամն ու Եվան անհնազանդ գտնվեցան, բայց ինքը սկզբունքային օրեն հավատարիմ գտնվեցավ իր տերագադարության մեջ, իր բահեց իր հարաբերությունը։ Եվ ադիկա ինչով հրավ, եթե ոչ զոհակործական արարքով, մի երբ որ պրգիչի կալուստը մատնանշեց և իրենց այդ խոստումը դվավ, թե ապագայում պիտի ղրգեր պրգիչը, որ իր զոհողությամբ նաև պիտի ազատագրեր իրենք մեղքի և մահվանը ստրգուտենեն։ Նույնիսկ անոնց փրկության պատմության դվավ, գսե տրախտի մեջ է մորտեց, գիտես, կենտանին մորտով գսե գաշիով իրենց մերկությունը ծածկեց, Աստված կաբահով է հետևաբար, գտեսնես, թեև ան կպատչե և կգրտե իր զավակները, բայց երբեք ժառանգե չի զրգեր, ընդագարակը խոստումը դվավ, որպեսի ժառանգագից ստարցնե և ժառանգորդ երկնքի արկայության։ Իսկ ինչ կվերապերի գերբերուն, ինչ գերբերով կհայտնի իր հայրությունը, երկու հիմնական գերբերով Աստված կհայտնի իր հայրությունը, մեկը ուղղակի գերբով, մեկը անուղղակի գերբով։ Ուղղակի գերբով իր հայրությունը ցույց տվավ, նախ ստեղծելով ամեն ինչ, ներառյալ մեզ, հաստատելով մարդը, ինչպես նաև ուխտ մգընկելով անոր սերունդին հետ։ Երկրորդ գերբը Աստված իր հայրությունը ուղղակի միջնորդյալ գերբով։ Եվ ասիկ Ադամի ճամփով ցույց տվավ, երբ որ Ադամը գարկեց գլուխը իր ընտանիքին, և Ադամի ճամփով իր հայրությունն էր, որ փորձեց ալ Ադամը, հետևաբար հայրություն կատարելով Աստուծո միջնորդյալ հայրությունն էր, որ պիտի կատարեր։ Աստվածի Ադամի իբրև Աստուծո որդի զաստված պիտի արդացոլացներ ամբողջ աշխարհի մեջ միջնորդելով անոր հայրությունը։ Հետևաբար մարդը որպեսի ճշմարտապես կարողանա ճանչնալ ինքզինք և իր դեղն ու տերը նախ և առաջ պետք է ճանչնաս Աստված։ Հետևաբար այն հայրը երկրավոր պայմաններու մեջ, որ չի ճանչնար Աստված և չի գիտեր Աստուծո կործելածևին մասին, չի գրնար իր հայրությունը գադարելավես իրագործել և արժևորել։ Հետևաբար պետք է Աստուծո հայիս, Աստուծո մասին խորհրդածես, բացահայտես Աստուծո հայրությունը և հետո սկսիս քեզ դրված բարդականությունը քո ընտանիքիդ և քո շրջապալիդ մեջ իրագործես։ Այս է մարդուն աշխատանքը, Ադամի բարդականությունը աշխարհին հայր ըլլալ էր, անզնունդ պիտի դար իր դեսագին, և այդ ընելու համար Աստված անոր կործագից տվավ, ընկերագից տվավ Եվան, որուն հետ միասին համակործակ ծապար պիտի կատարեին և այդ հանցնարությունը ամբողջացնեին, աջեցեք, բազմացեք և երգեր լեցուցեք և երգրին դիրեցեք։ Այս իմաստով հետևաբար շատ կարևոր է յուրականչյուր անց
հանդրադառնա հետևաբար, թե ինչ է հայրության դիբարը, ինչ է հայրության գոչումը, առակելությունը, բարդականությունը, եւ հանդրադառնա նաեւ Աստված իբրև հայր, ինչպես կգործե մարդկային կյանքի մեջ ամբողջ պատմության ընթացքին, սկսելով Ադամեն մինչև մեր օրերը, եւ մենք հետևաբար որպես հոգեոր հայր, թե ֆիզիկական հայր մեր զավակներուն, ընդօրինակելով Աստուծո դիբարը եւ պատկերը, փորձենք մեր հայրությունը իրագործել եւ արժեւորել մեր ընտանեկան բարականերուն եւ շրջակայքի մեջ։ Շնորհակալություն, սպասան։ Գառնինք մեր երկրորդ դատարանը, ապա կշարունակենք։ Շարունակենք մեր հայդակիրը հիշեցման գծով։ Մեր այսօրվան հյուրն է Մեծիդան Ընգիլի Գյուղատուղիգոսության քրիստոնեական դաստիարակության բաժանմունքի վարիչ Գերաշնոր Դերմագար Եպիսկոպոս Աշկարյան, եւ այսօրվան նյութը առնչված է հայրության ըմբռնումին մասին, թե արդյոք Աստվածաշունչը ինչ պատկաններ, ինչ օրինակներ եւ ինչ եւ ինչպիսի թելադրություններ ունի փոխանցելիք այսօրվան հայրերուն։ Եվ գմնա մեզի վերջին երկու հարցումները, որոնց մեմին առնչված է սենք մեր ասկի պատմության մեջ, բամը պիտի փորձենք մեր պատմության մեջ հերթալ և տեսնել, թե արդյոք ունեցած ենք դիվար հայրեր, և վերջին հարցումով պիտի փորձենք ներկա հայրության ասենք դեղը գտնել ու սրբազան հոր գոմե գարչ խրադովմը փակել մեր այսօրվան հայդակիրը։ Սրբազան այր բազում համարներով և նախատասություններով փորձեցիք բացադրել հայրության ըմբռնումը, անոր գոչումը, պատասխանատվությունը և հիմնականորեն թերագադարությունը ընդանեկան հարգեններս։ Եվ բնականաբար այստեղ կուզեմ ավելի ասենք Աստվածաշունչի մեջ ընդրադառնանք օրինակներու, և ասենք քերակույն օրինակը այս բարակային գրնակ տեսնել Աբրահամը, որ Աստուծո գոմե օրտնվեցավ, որովհետև հն ազանտեցավ Աստուծո և բազմության հայր գոչվեցավ։ Արդյոք Աստվածաշունչի մեջ կան ուրիշ այլ դիբարներ և ընդհանրապես մեր եկեղեցու պատմության մեջ, ովքեր եղած են ոչ միայն ասենք եկեղեցու հայրերը, այլև իսկական հայրը ժողովուրդին, որ ժողովուրդը երբ իրենց տեսած է, անոր մեջ տեսած է Աստուծո հայրությունը, Քրիստոսի հայրությունը, և անոր պատճառով ալ գտեսենք, որ զանոնք սուրբ կոչած են, արդյոք ինչ հանգամանքներով գերևին այս պատկերները։ Ինչպես հիշեցիք, Աբրահամը գեղեցիկ օրինակն է հայրության, հայրության այլ գեղեցիկ օրինակ ունենք Հովսեփ գեղեցիկի պատմությունը, դարձյալ 5 դագարանեն, և անոնք, որոնք ծանոթ են իր կյանքին, չեմ ուզել մանրամասնություններու մեջ մտնել ժամանակի նեղ պայմաններու բերումով, բայց ան նկատի առնված է իբրև գլուխ, հեղինակություն, դեր, սնուցող, բահբանող և վեր բռնող իր առակելության մեջ։ Եթե նկատի առնեք Հովսեփ, քանի զույգ երազներ կտեսնե, և երկուքն էլ կապված է ծորենի հետ, մեկը ծորենի հետ, մեկը արև լուսին, որ իրեն աստղեր իրեն գերգրբակեն և այլն, հատկապես ծորենի բարակային, որպես է, երբ որ ծորեն կհավաքեինք, իմ ծորենի սխուրցը կանգնած, մնաց ծերը իմ շուրջս էին և երգրբակեցին ինձ։ Եվ ընդհանրապես Հովսեփ իր տեսած երազներով որպես հաց կպատկերվի, հիմա հաց կսեմ, պարզապես որպես հայրության սնուցելու գաղափարն էլ նաև
արձարձվի։ Անոր գերբարը կարծեք բահված է գերագուրի հայտայտելու, սնուցելու եւ հայրության հասկացողության մեջ։ Այս իշխելու եւ գերագրելու, սնուցելու զուգորդությունը կարեւոր է լավ հասկանալու համար աստվածաշնչական հայրության տեսակետը, ինչպես նաեւ գերագրելու եւ հայրության միջեւ լիագադար այդ կապը, որ գա ծննդոցի մեջ կտեսնենք 37-րդ գլուխին 5-11։ Հետեւաբար Հովսեփը գերագուր կհայտայտե թե Փարավոնին, թե Անորդան եւ թե շրջակա բոլոր երկրներուն։ Անաշխարհի համար գտառնա տեսակմը հաց մադագարարող եւ ինքնին հաց եւ անունը Փսոմտոն Պանե գոչեն Փրգիչ եւ ինքը նախադիբարներ Քրիստոսի, որ պիտի գար եւ գարտան օրինակի համար հատվածի մեջ, եւ բոլոր աշխարհեն Եգիպտոս կուկային Հովսեփեն Բաշար հաց կնելու, որովհետեւ ամեն երկրի մեջ սովը սաստկացած էր։ Հետեւաբար ան հայր գլավ թե Փարավոնին, թե ամբողջ ժամանակվա այդ ժամանակվա աշխարհին, եւ թե նաեւ իր ընտանեկան բարականերուն, որոնք արդեն դժվարության մեջ էին, որովհետեւ զանոնք կգերագրե թե նյութական հացով եւ թե հոգեւոր իմացական հացով իր խրատներով եւ ուղղություններով։ Հետեւաբար Հովսեփը իբրև հայր նաեւ իր ժողովուրդի կոյադեւումը գաբահով է, ասի եւ ասի գա հոր արակելության մաս կգազմե Հագոպի, Հագոպ նահաբեդ իրենց հոր մահեն ետ, Հովսեփ հանց ընգարնե իր եղբայրներուն եւ անոնց ընտանիքներու աբահովությունը։ Հետեւաբար որպես ընտանիքի գլխավոր գլուխ անգսունության է գա աբահովություն կհայտայտի անոնց։ Հովսեփ աստուծո դեղ կարծեք, ինչպես Ադամը աստու միջնորդյալ հայրություն պիտի ներ, Հովսեփն ալ ինքը կարծեք աստուծո դեղ միջնորդյալ հայր գլար իր ասկին հագարակ անոնց անգման եւ մեղանչման։ Իհեցեք եղբայրները ադելությամբ եւ նախանցով լեցված փորձեցին սպանել զինք, աբաձախեցին զինք եւ հորը սուտ խոսելով ասին, որ գազամը հոշոդեր էր զինք։ Հետեւաբար կարծեք նույն նախադիբարն է, որ գուկա Քրիստոսի հետ համեմատած, այնպես ինչպես Հիսուսալ եկավ, Քրիստոսալ եկավ իր եղբայրներու մեջ, եւ եղբայրները զինք ադեցին, նախանցով լեցված սպաննեցին, բայց ինքս ինք որպես հաց ներգայացուց կերագրեց ինքը, քիչ մեդով իդեսնենք։ Հետապար Հովսեփը Հիսուսի նախադիբը լալով Քրիստոսի անցին ներողամոդության, ինքնազոհության, հավատարմության եւ իր եղբայրներուն հանդեպ ցուսաբերած անվերաբա սիրույն գեղեցկագույն նախադիպն է։ Նոր գդագարան եթե ցատկենք, երկու օրինակներ բերենք, մեկը դա նույն ինքն Քրիստոսն է։ Մենք գիտենք Քրիստոս Աստուծո որդին է, չէ՞, միաձին որդին է, բայց միաժամանակ հայր, հայր Աոնով գոչվի 5 գդագարանի մեջ։ Իհեցեք Եսայի մարգարեության ջամփով, երբ որ գ մարգարեացվի իր մարտեղացման մասին, ինչ կսե մարգարեության մեջ։ Կանզի մեզի մանուկ մծնավ, մեզի որդի մդրվեցավ, եւ իշխանությունը անոր ուսին վրա պիտի ելա, եւ ինչ անուններով պիտի ջանցվի, անոր անունը պիտի գոչվի Սկանչելի, Խորհրդագից, Հզոր Աստված, Հավիտենականության Հայր եւ Խաղաղության Իշխան։ Գնեսնեք, հետեւաբար Մեսիան, Քրիստոսը, մեր դերը, ինք պիտի կար գլուխը պիտի ըլլար, պիտի իշխեր, թակավորությունը պիտի հաստատեր, եւ այդ հաստատման ճամփով նաեւ աբաղովություն պիտի դար, պիտի սնուցեր, պիտի տաստիարագեր, պիտի խնամեր, պիտի պաշտպաներ, պիտի վերագանքներ, անիր ժողովուրդին գլուխը պիտի դարն ըլլա։ Հովսեփի նման հետեւաբար մեր դերն ալ որպես Մեսիա խոստացյալ ծնավ իբրև որդի եւ եղավ խորհրդադու, խորհրդադու ինչ իմաստով, այսինքն իմաստություն եւ հոգեոր սնունդ հայտայտեց աշակերտներուն եւ իր 4 կողմը հավաքված ժողովուրդներուն, եւ ան որպես գլուխ պիտի հաստատեր, պիտի սնուցեր եւ պիտի բահբաներ իր ընտանիքը, եւ ինչ որ արավ, տեսանք, եկավ եւ հաստատեց ավետարաններու մեջ, կտեսնենք թե ինչպես Քրիստոս եկեղեցին հիմնելով կհաստատի իր ժողովուրդը, ան հանդես կուկա ինչերով, գերագրելով ժողովուրդը թե նյութաբես եւ թե հոգեբես, գսորվեցնի աստուծո խոսքը, գհայտայտե հացի նկանակները, ցուգը նոր զատկի գենսադու հացը ինքզին կներգայացնեսրով, ես եմ գենտանի հացը, որ երգին կեն գիչն է, ան գխոստանա ըլլալ իր հաստատած եկեղեցվո հետ, ասե չէ, մի վախտնակ ես ձեզ եդեմ մինչև վախճան այս աշխարի, գգերագրե ամբողջը, գբահբանե, եւ գբահբանե ինչ, եթե ոչ իր ուխտի ժողովուրդը։ Հետեւաբար ճշմարիտ հայրությունը, եթե պիտի փորձենք հայր աստուծո գերբարին մեջ են, եւ Քրիստոսի եւ եկեղեցվո երկնավոր Փեսայի եւ հավատացյալի միջև գոյություն ունեցող այդ հարաբերության եւ հաղորդակցության մեջ դեսնել, ճշմարիտ հայրությունը կսկսի այր եւ մարդուն իր գնոջ հանդեպ ցգյանս հանցնարությամբ։ Երկրորդ, ճշմարիտ հայրությունը կգարուցվի այր մարդուն եւ իր գնոջ հանդեպ ունեցած անանցնական սիրուն վրա։
Երրորդ ճշմարիտ հայրությունը գաղյալ գլա այր մարդուն իր զավակներուն նկատմամբ դազած վեհանսն հորտարած սերեն եւ հանցնարուտենեն եւ զոհողուտենեն եւ հոգադարուտենեն։ Սա շատ կարեւոր է, ինչպես որ Քրիստոս ինքը հանցնարավ ինքսին զոհել իր հարսին համար, իր եկեղեցին համար, իր զավակներուն համար, ապահովեց, հայտայտեց, կերակրեց, սնուտեց ճշմարիտ հայրությունը, հետեւաբար գործակցություն կենթադրի գնոջ հետ միասին տաստիարակելու եւ գրտելու համար զավակները։ Ճշմարիտ հայրությունը բարձրապես այս աշխարհին մեջ մարդկային մարմնին ծնունդ տալն ու զայն ապահովելը չէ բնականաբար, այլ գլխավորաբար գործակցիլ է մոր հետ մեծնելու, տաստիարակելու, գրտելու, զարգացնելու մարդկային միտքն ու հոգին հավիտենականության մեջ անվախճան կյանքին համար։ Հետևաբար հայրությունը ծնող կլալը նպատակ ունի, այնպես ինչպես մարդուն ստեղծման նպատակ այս երկրի վրա ապրիլ եւ այստեղ մնալ չէ, այլ այստեղին կսկսի, բայց հավիտենականության մեջ կշարունակվի, նույնն էլ ծնողքին այս պարակային հոր տերագադարությունը կգետրոանա իր զավակները պատրաստել հավիտենականության մեջ ապրելու համար։ Հայրը ուրիշ օրինակ մի, եթե գուզենք նաեւ գեղեցիկ օրինակ մնա, Սուրբ Հայրով Սեպը, որուն խնամադարություն, Հիսուսի խնամադարություն հասնվեցավ։ Հայրը պետք է նմանի հետևաբար Սուրբ Հայրով Սեպին, պետք է լա ինչ արտար, ժուժգալ, բարգեշտ, ողջախո ամուսնական կյանքի շրջակայքի մեջ, պետք է լա իմաստուն, պետք է լա խոհեմ, հարադև աղոտող անցք պետք է լա, եւ աղոտքի ճամփով ճանչնա եւ բացահայտի Աստուծո կամքը, եւ ըստ այդ ընտանա եւ գործը պետք է քաջությամբ ընդունի գրել իր խաչը հնազանդ ըլլա աստվածային կամքին եւ ամեն դեպքի մեջ կարողություն ունենա դեսնելու Աստուծո նախախնամությունը ընդհանրապես իրենց կյանքի մեջ եւ պատրաստ ըլլա ընտարաճելու եւ պատասխանելու անոր։ Շատ կարեւոր է ադոր համար, երբ որ Սուրբ Հայրով Սեպի կյանքը գառնես եւ իր կերպարը կփորձես քաղել մեկ-մեկ տեսնել, հետեւաբար ինչպես ապրեցավ, ինչպես հնազանդեցավ, ինչպես ճանցավ Աստուծո կամքը եւ ինչպես ընտարաճեց, նույնպես էլ հայրը իր ընտանիքի մեջ նույն կերպանով տերագադարությամբ պետք է հանդես գա, պետք է քաջությամբ ընդունի, ասենք, իր խաչը գրել, ամ պետք է հավատարիմ ըլլա ամուսնական կյանքին եւ խոս իր գդարած խոստումին եւ զավակներուն նկատմամբ անխոնջ եւ անսանսրույթ աշխատողը եւ մատակարարողը ըլլա։ Հետևաբար հայրը պետք է պաշտպանե իր գինն ու զավակները արդի աշխարհի հերովտեսներու տավատություններեն, այնպես ինչպես Սուրբ Հայրով Սեպը պաշտպանեց Մարիամը եւ Հիսուսը հերովտեսի տավատություններեն, որոնք դժբախտաբար չար եւ բիղձ ոգիները ներշնչված գործանել գուզեն քրիստոնեական ընտանիքի հիմերը ներկա աշխարհին մեջ։ Այսօր գողքին նաև շատ կարճ անդրադառնամ, գա նաև այլ տեսակի հայրություններ, գա առաքելական հայրություն, գա նաև հոգևոր հայրությունը։ Արաքյալներն ալ իրենց կյարքին հայրության տերով հանդես կուկան իրենց կյանքին մեջ, որովհետև կամփոխացնեն Աստվածաշունչի հայրության երեք պահանջները, կհաստատեն, կսնուցանեն եւ կպահպանեն տասերագության եւ ասենք գրտության ճամփով։ Գա նաեւ հոգեւոր հայրություն, եկեղեցու առաջնորդները հայրեր են, չէ՞, իրենց ավակներուն, իրենց հոներուն գան, կահանաները նույնպես հայրեր են, կնկահայրը հոգեւոր հայր է, ծերնատրիչ ասենք եպիսկոպոսը հայր է հոգևոր իր սաներուն եւ ծերնասուններուն, եւ զանազան տեսակի այլ նաեւ հայրություններ կան, օրինակներ դամ արաքյալներու արդահայտություններ են, օրինակ համար Պողոս արաքյալ Կորինթացոս նամակի մեջ նայեցեք ինչպես կարդահայտվի, գսե, նույնիսկ եթե պյուրավոր դաստիարակներ ունենաք, ինձ մեզ հատ հայր չեք կրնար ունենալ, ինչու՞, տեսեք հայրության բարդականության վրա շեշտը գտնեն, որովհետև ես էի, որ ավետարանի կարոզությամբ ձեզի հայր եղա, որպես Հիսուս Քրիստոսի պատկանիք։ Ուրիշ տեղ մը գսե Դիմոթեոսը, որ երդասարդ էր եւ ինք եպիսկոպոս ծերնատրած էր Հունաստանի շրջանե մներս, գսե, որդիագս Դիմոթեոս, հետևյալ պատվերը գավանդեմ քեզի, տեսեք ինչ պատկու դա, որը սկիզբեն քեզի համար մարգարեական պատկանները մտքեց չանես, հիշե՞ գսե, ծերնատրության ժամանակ ինչպիսի մարգարեություններ եղան քեզի համար, այլ անոնցմով զինվիս եւ բարի զինվորություն ունես հավատքդ եւ խիղճդ մաքուր բայելով։ Իսկ ուրիշ տեղ մը գսե, շատ լավ գիտեք, թե ճիշտ ինչպես հայրը գվերապերի իր զավակներուն հետ Թեսաղոնիկեցիներու համայնքին կրած իր նամակի մեջ, այնպես ձեզ մե յուրաքանչյուրը կաչալերեցինք, մխիտարեցինք, թախանցակին խնդրելով, որ ինչ ունեք, աբրիկ այնպիսի կյանք մը գսե, որ վայելը լա Աստուծո, գտեսնեք, շատ կարևոր է, որ հայրը ինչպես
պետք է ուղի տաստիարակը եւ խրադե իր զավակը ինչպեսի կյանքը պետք է ապրի աստվածաճ թե մարտահաճ աշխարասեր մեղսասեր թե աստվածասեր կյանքը անոր որցես հրավիրեց իր արկայության եւ պարկին իսկ վերջին համարում նալիշեմ դայցեք Հովանես Արաքյալը իր ընտանական նամակի մեջ որթյակներ սկսե իր համայնքի հավատացյալները իրեն համար իսկապես հարազատ որթյակներ են այս բաները կգրեմ ցեզի գսե որբեսի մեղքի մեջ ճինակ տեսնեք մտահոգ է գտակնաբի իր հոդի ոչխարներով վերջապես որբես դիբար օրինակ հայրության ինչ որ մեր ազգային պատմության մեջ անդրադարձակ մանրամասնության մեջ չեմ գնար մտնել մեր հայոց պատմութենեն երկու օրինակներ գրնանք վերցնել մեծն ներսես բարտևը որ 4-րդ տարու աբրած մեր կաթողիկոսներենը եւ մկրտիչ Խրիմյան հայրիկ կաթողիկոսը 19-20-րդ տարուն աբրող անոնք այս երկուկը դիբար օրինակներն են կոկետ ինձի համար հայրության իրենց կյանքի մեջ աստվածային ներկործող զորությամբ հաջողեցան մարմնավորել հայրության իսկական դիբարը հոգի մտքի սրդի եւ նկարակային վեհ հատկանիշներով ամբողջությունը կգազմեն անոնք հայրությունը որպես կատարելություն իրենց անձերուն մեջ մարմնավորեցին եթե կարտակ իրենց կյանքը հատկապես ասկաբադումը եթե բանակ կարտակ առաջին հադորը որ ներսես կաթողիկոսի մասին խոսի նույնիսկ մյուս կիրքերը կարելի է կարդալ տրախտի ընտանիքը դադիգնո բանա թորնիկը եւ այլն բանի Խրիմյան հայրիկի եւ իդեսնեք այնտեղ ինչ հոգի եւ ոգի գտնե եւ ինչպես կփորձե պատկերացնել հայ ընտանիքը եւ ինչպիսի խրատներ գտա այնտեղ եւ ինչպիսի սրտսավությամբ կխոսի Հետևաբար նկարակրային վեհ հատկանիշներով ամբողջությունը կգազմեն ասոնք անոնք հայրությունը որպես կատարելություն իրենց անձերուն մեջ մարմնավորեցին ապրեցան եւ իկորստրին որուն համարալ մեր ժողովուրդին գողմե արժանավորապես բարի սամարացին հայ ժողովուրդին եւ մեծ հայրիկ անուններով կոչվեցան եւ այդպես էլ ջանսվեցան եւ գջանսվին պատմության բոլոր հանգրվաններուն անոնք իրենց հիմնական նպատակը դարձուցին ինչ բան անվերաբահորեն քրիստոնեությունը կյանքի վերածել մեր ժողովրդի կյանքի մեջ իրենց այցելություններով նախաձեռնություններով իրենց մարդասիրական բարեսիրական բարեգործական բարեգործական գրտական առողջապահական գրոնական վանական շինարարական աշխատանքներով եւ գարույցներով եւ նոր շունչ նոր հոգի եւ նոր դեսիլք բերին մեր հայ իրականության այս իմաստով հայրությունը հետեւաբար միայն դիտողսմա եւ սկացական ապրում չէ այլ կյանք է գոչում է սրբազան առաքելություն Եթե Աստված որպես հայր իր զավակներուն եւ համայն մարդկության համար իր կյանքը տվավ, երկնքեն երգիր իջա որպեսի մեզի սորվեցնե, թե ինչպես պետք է ապրինք, ապա մենք բոլորս ալ իբրև հայրեր եւ մայրեր, իբրև ինչպես եկեղեցական հայրը գսել ճարակայտները, մեծ ճարակայտողին հայր Աստուծո, որքան նվիրական բարդականություն ունինք մեր ընտանիքի ընկերության եկեղեցու եւ ասկի կյանքի մեջ։ Հետեւաբար հայրությունը Աստվածային հատկանիշն է, որովհետև Աստված ինք հայր է, չէ՞։ Խոսեցանք այդ օր մասին։ Հայրությունը գալարելություն է, գալարելություն սիրո մեջ, հավատքի մեջ, հույսի, նվիրվածության, աշխատանքի, ճանասիրության, հավատարմության, ընտանեսիրության, զարայության եւ ամեն ինչի մեջ։ Եվ Բողոս Արաքյալի թելադրությունը հիշելով, պետք է նմանենք Աստուծո, որպես իր սիրելի որդիները, եւ ինչպես հայրը գսե, մենք բախտավոր ենք դիբար հայր ունենք։ գսե աստված նկատի ունենալով որուն նմանելու բարդականությունն ու բարդավորությունը ունին սրբազան գալով մեր վերջին հարցումին բնականաբար ներկա ընտանիքը բազմաթիվ մարդահրավերներու թեման դիման կգտնվի արդյոք ասենք որպես սրդի խոսք ինչ կուզեք փոխանցել թե ընտանիքին եւ իմաստնավորի հայրերուն որոնց ասենք ուսերուն վրա դրված է այդ ընտանիքը ապահովել Երբեմն ալտաստիարագի ինչպես ծեր խոսքին մեջ անդրադարձակ եւ դուք ալ նշեցիք որ այս ամիսը հայրության ամիս որպես նկատի առնված է մանավանդ որ եգող շաբաթը ներսես հայրապետի դոնն է ես այս արիտով գշնորավորեմ եւ սրդակին բարեամաղթություններս կհայտնեմ մեր բոլոր հայրերուն եւ խոսքս գեզրափակեմ հետեւյալը ասելով սիրելի եւ թանկագին հայրեր Սերգյանքի մեծագույն ուրախությունը որպես վարսադրություն պետք է լա Հովանես Արաքյալի հետևյալ խոսքը Ինձի համար գսե Հովանես Արաքյալ չկա ավելի մեծ ուրախություն քան լսել որ իմ որդիակներս
ճշմարիտ հավատքի համացայն կյանք կապրին։ Հետևաբար հոր գդարած լավ աշխատանքը իր զավակի աբրած լավ կյանքը պիտի ելնա։ Օրդնյալը լակ և ձեր հայրությունը շնորհավոր, բադիվ ցեզի շնորհակալ և երախտաբար դենք ցեզի ձեր գդարած բոլոր զողողություններուն և մատուցած նվիրական և սրբազան ծառայությանս համար։ Աստված առողջ պահեցես, իր շնորհքով լիացնե և իր աչով առաջնորդե մեր բոլոր հայրերուն քայլերը, որպեսի միշտ անոնք իրենց կոչումին բարձրագույն գիտակցությամբ ապրին և գործեն Աստուծո եկեղեցվո իրենց ընտանիքին, ասքին, պարքին, պարորության և բայցարության համար, բադիվ արժանավորած։ Շնորհակալություն սրբազան, ձեր վարձքը գդար, մեծ ասենք հոգեբարար հանդիպում մներ և վստահ եմ մեծ օգտակարություն բերիք մեզ ունգնդիրներուն և ագնդիրներուն։ Սիրելիներ, ինչպես ամեն ինչ շաբթի մենք կփակենք մեր հայդակիրը Նարեկյան Աղոթամադյանով, հասած ենք 13-րդ գլխուն առաջին բաժինը։ Ի խորոտ սրդի խոսքն Աստուծո։ Բարերար Աստված, ահավոր և հզոր, քու ողորմությանը շնորհովը թու նույն ադեն բարի հայր մնես, որուն անունն իսկ ամենամեծի քթությունը և ընդանությունը գավիդարան է, դժնիաներու և աբերախներու հանդիպ իսկ քաղցրես տուն, քեզի հետ է որդի տալ, որ նման է քեզի, և որուն կարող զորությունը քու դերությանդ բես, ահեղ ու անժամանակ բարձր է արարչությանդ չապ, ու ճշմարիտ սուրբ հոգիդ, որ քեզ մե գպխի անսպարապար, իբրև գադարելաբես քոյավոր իսկություն և մշտնչենական էյություն, ամեն գերբով հավասար է քեզի, որ դերության փարագից է քու որդիիդ, երյակ անձնավորություն, ամբողջովին անքննելի, ուրույն զադուցումով առանցին թեմք էինք, իսկ միությամբ համազույգ, բնությամբ նույնակո, մեկ կամքով և գծորդությամբ անշփոթ ու անընչրբետ։ Մին մույսեն ոչ երեց և ոչ ալ մեկը մույսներեն ագնթարթի մչապ պագաս, ինչպես պիտի թվեր մեր ըմբռնումի մեկ մույսներուն բաճար եղած ըլլալնուն, այսինքն անստվեր լույսը որդին և երկնային սերը հոգին, որ մեծ ծնած և պխած ըլլալնուն համար։ Անսկիզբ ժամանակներեն իվեր սրբասացության մեկ բսագով աստվածապանված, երյակ աստվածությանդ պարապանական այս խոստովանությունը, որ Պետրոսը հավատքի վեմ գոչվելու երանության արժանացուց, ով թշվարիս պնդրողը երանիտ է կուպարի հրամանիտ մեկ ակնարգովը հրաշալի նորոգումով մը կետ արդարացներ իմ մեղաբարդ անցսալ, վասնզի թուն թե պարգևնելը կիդես և թե ողորմիր, բայց ավելի ողորմության փրճակված ես կան բարգևներով, քանզի առաջինը կուպարքդ կգշտացնե, իսկ վերջինը առաքինիներու արժանիքը կհայտնե, զիս բարգևները փոխարինության են գադարված աշխատությանց, իսկ ողորմությունը ինձիպես մեղավորին եղած բարիք է, ամեն։ Սիրելիներ, Աստուծո կամքով, քալ հինգ շաբթի դարձյալ գանտիվինք հավատ և կյանք հայդակրով։